Ով ինչի համար է քվեարկել Երևանի ավականու ընտրություններում ավականու թեկնածուներին ուղված ավանդական այս հարցին, մայիսի 5-ին տարբեր պատասխաններ են հնչել։ Երևանի քաղաքապետի հայազգային կոնգրեսի թեկնածու Վահագն Խաչատրյանը քվեարկել է իշխանությունը քաղաքացուն կարգախոս իրականացնելու համար։ Վահագն Խաչատրյանը միշտ եղամաս գալը արդեն այլ տեղամասերում բազմաթիվ ընտրախախտումների մասին տեղեկություններ է ունեցել։ Ինձ հաղորդեցին, որ 8:23, եթե չեմ սխալվում, 8:23-ում ես թողեցի եկա ընտրելու, որտեղ ձեր հետ այդպես ենք պայմանավորվել, մի քաղաքացու ձեռքից վերցել են 3 թերթիկներ եւ քվեաթերթիկներ ծրարների հետ միասին, եւ այնտեղ հիմա համապատասխան արձանագրություն է կազմում։ Երրորդ ընտրատարածքի 23-րդ տեղամասում էլ քվեարկել է Դաշնակցության Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը։ Նա նույնպես մտահոգություն է հայտնել Դաշնակցության Գերագույն Մարմնում գործող թեժ գծով ստանում են բազմաթիվ ընտրախախտումների մասին տեղեկություններ։ Դեռ նախորդային հնչածահազանգերի հետքերով համագործակցում է ոստիկանության հետ։ Արմեն Ռուստամյանի տեղեկացմամբ նաև ընդդիմադիր ուժերն են իրար հետ պարբերաբար կապում և քննարկում ընտրությունների ընթացքը։ Իսկ քվեարկել է փոփոխությունների համար։ Հայաստանում փոփոխություններ կարող են սկսել հենց Երևանով, ինչը նաև իշխանափոխության նոր հնարավորություն կտա։ Մեր տվյալներով բավականին բարձր է մասնակցության տոկոսը, որը նախկինում այդպես չի եղել։ Հիմա դրա հետևում ինչ է թաքնված, անհրաժեշտ է, որ մենք ուսումնասիրենք, պարզենք։ Այդ բոլոր հնարավոր կեղծիքների մասին մենք վաղուցի վեր ենք խոսում։ Պետք է ամեն ինչ անենք, որ բնականաբար դա նվազագույնի հասցնենք։ Հուսով եմ, որ նույն համագործակցությունը կշարունակենք այսօր եւ վաղը, որպեսզի կարողանանք բնականաբար վերահսկել մենք մեր կողմից, պետությունն էլ, պետական մարմիններն էլ իրենց պարտականությունները կատարեն իրենց կողմից եւ կանխեն հնարավոր կեղծիքները։ Երևանի Աջափնյակ համայնքի 6:28 ընտրատեղամասում էլ Երևանի ավականու ընտրություններում իր քաղաքացիական պարտքն է կատարել Բարև Երևան Դաշինքի ցուցակը գլխավորող Արմեն Մարտիրոսյանը։ Նա քվեարկել է Երևանի կառավարման համակարգը արմատապես փոխելու եկած ուժի օգտին։ Նա նախորդին արդեն լսել է գումար բաժանելու մասին լուրեր։ Շատ հետաքրքիր, իարից անկախ, ասում են, որ այսօր միայն երեկոյան կոմը 20,000 դրամանոցներով են առևտուրն անում։ Այսինքն դա արդեն ակնհայտ է, թե 20,000 դրամանոցները որտեղից են, առավել ևս, որ հենց խանութի աշխատողներն էին նաև նշում, որ տարածքում գումարները բաժանվել են արդեն։ Երևանի գործող քաղաքապետ Արոն Մարկարյանը քվեարկել է ավանի թիվ 177 դպրոցում տեղակայված 1:17 տեղամասում։ Քվեարկելուց հետո նա հերքել է մամուլում օրվա ընթացքում տարածվող լուրերը ընտրակաշարքի մասին, ավելին դատապարտել նման գործելավոճը։ Մենք նման լուրեր չունենք, եթե նման կամ փաստեր, թող դիմեն իրավապահ մարմիններին։ Իսկ իշխանում է կնիկների հետ կապված, ինստում է այդ հարցին կպատասխանի կենտրոնական ընտրական հասարժողովը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչներն էլ են ընտրախախտումների մասին տեղեկություններ փոխանակում բոլոր ընդդիմադիր ուժերի հետ։ Պատրաստ են համագործակցել ցանկացած ուժի հետ, որը փորձում է ապահովել արդար ընտրական գործընթաց։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ավականու թեկնածու Վարդան Օսկանյան ներկայարկել է հանուն Երևանի ապագայի։ Այս մի ամսվա ընթացքում իրոք կարծում եմ բոլորս լավ գիտակցեցինք, որ այս ընտրությունները կարևորագույն ընտրություններ են եւ իրոք Երևան քաղաքից հնարավոր է փոփոխությունները սկսել։ Սպասենք արդյունքներին, հույսով եմ, որ իրոք կարողանանք այնպիսի արդյունքներ ունենալ, որ զգիս բդնի երկրում արդեն առավել հիմնարար փոփոխությունների։ Միասին մենք հաղթելու ենք եւ մեր Երևանը լինելու է գեղեցիկ Երևան եւ մենք վարտանալու ենք մեր Երևանը։ Կարլի Մանգասարյան, Վրամ Խանամիրյան, Երկիրն այսօր։